շրջանից ենք սկսում մի վերջի etapa, որտեղ գրածա որ մենք սանդվիչվար մասնակցությունը ինտեգրող համակարգտես լեկցիաների մեջ, որը դեմ վիրված է կորելացիոն ֆունկցիաների հաշվելու։ Որը մենք ուսման ասել ենք ինչ դիտի մոդելներ, որը սանավատ են ցածերի վրա, եւ մեկը մեկ պլյուս մեկ կոնտեյներ տեսչում։ Եվ կոնտեյներ Բոլոր դեպքերում մենք ունենք ալիքային ֆունկցիաները ունենք։ Ֆունկցիաները։ Բայց դա մեր ոչ ստաբանում ունենք ցանցիվա եւ կանտային ֆունկցիաները մենք ունենք, բայց կանտային դաշտերում մենք ալիքային ֆունկցիա չունենք։ Մենք ունենք նա լեզ մոտից։ Հա։ Ունենք իսկ մասը որի անբարձր լուսում։ Բայց ժամանակի ընդհանուր Հայզենբերգը 80-ական թվականներին կանտային ֆունկցիա ստեղծում է Հայզենբերգը։ Բայց ունենք այդ ֆունդամենտալ իդեա, քանի որ ժամանակին արդեն կարծիք կար, որ շատ քանտային դաշտերը շատ վատն է, անդեսությունները շատ են, ահա որը էլի, այսինքն ոչ արդյունքներ այդ, չի նկարագրում բյուջեի փոխադրումը դեպիությունը, եւ հույսը չկա որ նկարագրի, այս դեպրեսիվ իրավիճակը քանտային դաշտերում եւ քանի որ փորձում են ասենք դուք ինչ եք մենք տեսնում, մենք ասենք ցիանով փոսելան, մենք լավ տեսնում ենք այս բանը չէ՞։ Փորձը ուրեմն դուք ունեք ցրում Թարգետ ունենք, հա, ասենք մի մազդիկ ընկնում է, հա, միջով թարգետի վրա ինչ-որ բան է հրաշալիք։ Բայց ու՞նք էս մատրիցան։ Դրա էս մատրիցայի փաստորը բանից մենք ինչ ենք իմանում, չափես էս մատրիցան, համամես ինչ-որ տեսություն է։ Դե տեսությունը վատը, տեսությունը կոռեկցիաներս են, որ իսկական կարաս հաշվես, չէ՞։ Ասենք, մի հատ էս մատրիցայի փորձի միջոցով անկախ բան ես ասում, այսինքն չափելի մետրություն էս մատրիցան։ Իսկ չի ասում, Հայզենբերգ նորաճրեցից չի կարելի ընդհանրապես մի հատ այնպես բան անել, դեպի ու մտածել ու միկրոսկոպիկ դեպի գոլ չունեմ դրա դե լանդրաժանել բանել։ Մի անգամոց հավասարանել դրանք էս մատրիցայի համ, հա՞։ Իսպես ծառայությունը դառնալի։ Այսինքն անալիտիկ հատկությունները դրա հաշվի առնելու եւ այլն, մի անգամոց գրենք հավասարաններ կոմպենսացիա վրա եւ գցենք դիտի։ Մի անգամոց դիտի։ Պարզապես դա չի ազգին դեր։ Ինչ ապահովելությունը բան անել միկրոսկոպիկ դեպի լանդրաժան եւ այլն պրոպագանդաներ պաշտորսը հասկացա։ Իսկ էս բանը եւ մարքսյան բանը դառնում։ Շատ միջի դիքե կարակարտա տավես ներդրում կոստը, ասեմ դիքեր ռուսինի դամ դեմ ինչ սա կերկա, որը կոչվում է քաղաքական սպեսիոնաս, սա տաշնի հա դասը։ Անունի քաղաքությունն է, էլի։ Ինակարստե ազդարանս բանը դառնում։ Բուրը զվամը դառնում։ Մտիկո օփանը դառնում։ Մի անգամ ուծը ռեջենտը զգիտությունը կար, որ մի անգամ ուծը ամիդանը դառնում։ Մի անգամ ուծը ամիդը պատնդեն կամ դիքը կոստանտներ կա ամեն բոլուսի ու կան բանի վրա բիվարի ու դարան որ է պոսել պոսել կտեն։ Հես պետ ուստրած հայգի է տացել բանի համար։ Դա վեզենտ է հայզենտ մի ձյալ։ Բա դա իրարկ է տապալվեց, եվ որ հազարով իրսնասպեկ ծվականին դեվիտ Քրոսը և միշները կտան աստրոտի կազատությունը։ Այսիք կտան կվան� պրոտոների եւ բոլոր ադրոնների ազատություն կազմ կտես դրանով լավ է։ Այսինքն մարդու ամբողջ օկտիվի զարաչացա, որ միկրոսկոպիկ տեսը նա դեն լավ կանդիդատ կա եւ կա դրանից զուգահեռացին օպտիմիզմ նույնիսկ հետ դարձա եւ մարդուց էին դժվար իսկապես եւ ամբողջ բանը փոխվեց։ Եվ իրաբերմունքը կվատան դերսը փոխվեց։ Բայց մի բանում ինչ են ասում, մեկ մստեք չափում, եւ որ ինտեգրալներ կա։ Շատ հետաքրքիր զարգացում կտա վեզ ես դիսկսիոնը, որտեղ դուք մենք գնում բաքվի հավասարում, եւ ունի ճշգրիտ էս մատրիցը։ Փաստորեն ստեղ ինչ է ստեղ, փաստորեն ստեղ ինչ է ստեղ, փորձի արդյունքում, չէ՞, փորձի արդյունքում դուք գտնում ես էս մատրիցը, հաշվում ես, հա, հետո սա միջոցով պետք է վերադարձ կլանրաժան կլանրաժան կլանրաժան, ի՞նչ է, ես ժամանակի ունալում է, որը փորձ էս մատրիցը մինուսկոպիկ տեսություն։ Փաստորեն էս մատրիցան դուսա գալիս որ տեսության համար գոնե, տեսություն ուրեմն ինքան է առաջի ու դեպքում ես դուք սկսում եք աշխատել, չէ՞։ Ուրեմն ես դեպի սուբյեկտը կարծես, որ հաշվես իր բացած ստացի այդ փոսից կտրված։ Իսկ մեկ ուս մեկ ու մենք ունենք յանբաքսերի հավասարում, հա՞, որը դասաճի չի դեսպատիցա։ Հնարը ոչ չի արդյոք, ես պատիցա որ յանբաքսերից գալիս է, յանբաքսեր գալիս է, ես պատիցա կարծես, ես չի դեսպատիցա կարծես, որ տանից կարծես։ Ստեղից չէ կարծես քանդակ դեպքում։ Հա։ Եվ եթե այդ բանը
մոցերացն է դես սոցիալ ծրագիրը ստացավ մոցերացն առաջին վարչած ծրագրերը ճանաչելով կարելի դերի ռեկոնստրուկցիա ձեռնարկել ինձ դեր հարցը միջնակաշխատական շարունակեցին շարունակեցի դա իսկապես հետաքիր լուծումներ ակտիվ է ստեղծել հա շատ բարդ է իհարկե բայց հիմնական խնդրի դրվածքը ծրագրենք եւ օրինակներ դրենք որ ես կարգատ կվունդամենտալ որ որձ եմ հատելուկ համար։ Մերեմ պես փորձում ենք ինչ ենք չատ, որիք, նամակ են կարտախնցքում կեզից, կարվոր որ այդ, հետո կարտացտեղ, ուդե փորձից մենք մենք ես մարեցը, չէ որ հանք կտում չէ, եւ փորձից հետո մենք նայում ենք որ հնարավոր ասենք են լանգրաժաներ որ պիտա գրենք որ մենք ստանանք պիտես մարեցան հաշտեք չէ կգողն է տեսան հաշտեն կամ ուչ պետ է դրել հաշտեն եվ ես Սա ֆունդամենտալ ռազմականություն է։ Ու այժմ եկա դուք եք դանդաղ տեսանեցան։ Հիմա, ո՞ն երկչափում տես, ո՞ն երկչափում ճիշտ իր բաստից կարելի է ծածկել։ Իսկ չի կարելի է ես մատիցած, այս ես մատիցած սեն, ամուր քվադրատ դարձնել դերականներ։ Բարձրը դերերոցն կա, դերերոցն կա, եւ այդ խնդրի մոստրակ քոչմա, մոստրակ ծրագիր, հա, որ ալտերնատիվ ասարի ժանրից ֆիզիկայի ճոպը ինչ որ բան դաշտ լոկալ դա x
Եվ այս թետանը թետա է in կամ out դիակտը, կամ in կամ out, հա? Four factors. Այդ ուրեմն ես ձախումից վակում, լոկալ դաշտ եւ ասիմպտոտիկ վիճակ։ Ես այս օբյեկտը կայացա հաշվի, ինչ որ ձևով, հետո կասեմ ո՞նց, հա? Եթե կայացա հաշվի, երրորդ պունկտով, աշխում ես արդեն կորելացիոն ֆունկցիա x y-ի մեջ, ստեղ դերադրում ես կոնֆլիկտ, բաները ասենք ճակատը հա ասենք a, դա նոր վայստը, վայստը, եթե ստանամ որ ներդեր հետո էլ ասենք ճակատը նա էլի, այս կերպ նշանակում է ասենք ճակատը նա դա մենք դիտարկա եմ միջակայքը ունենք կեսմարիցան ստանալու, կեսմարիցան չի հավասարի, կեսմարիցան հավասարի։ Կար ուրեմ իմ միջակները, թետամեն, թետայեն, իմ, թետամեն, թետայեն, ավոտ։ Եվ այս արտադրյալը, թետամեն, թետամեն, ավոտ, անգամ, թետամեն, թետամեն, ես կարարդը հարձ ես մանիցան։ Եմ մաստիկանի ես մանիցան կարես։ Ես մանիցան։ Եվա, ուրեմ եթե սա տերադում ենք ստեղ, ես մա կստանան, որ սա հապկնի գումար, կեն հավասարազրույից ամերջ, մոդուլ, այս շորեպենք F բարով, սա հավասարա F-ի։ Ենք համ սահասը հետ հետամեկ հետայ։ Ստացվի հետ հետամեկ հետայ են մոդուլ կարակուսի էքսպոնը մինուս բի բի իկս։ Երևան տեղ է չիրով։ Մոդուլ հետամեկ հետայ կարակուսի և այսրը այս օբյեկտի, հա։ Exponent plus y x. Et puis x, y, pardon. X plus y. X plus y. Ja? Je raconte ici. En fait, on va te donner le moment intégral. Te donner le moment de la valeur, le moment de la valeur. Ainsi, on a y carré, oui. Y carré. Qu'est-ce qu'on a? Y carré. Alors, tu sais, tu peux bien partir au sens du tout. Pour le jeu, Եկոտ կարող հաշվենք որ ֆակտորները, այս այսինքն լոկալ դաշտի, ֆիզիկական վակուումի եւ ասիմպտոտի վիճակների միջեւ։ Երրորդ կարող երբ կամայական եթե հաշվեցին կամայական ընկերային ֆունկցիակարգ հաշվի, եթե փոխակերպը չշկիտում է, ուրեմն այժմակ տեղադրում ենք սպեր սենց վիճակներ, այս արակը դնում են, եւ ստանում որ սա եթե հավասար սա։ Չէ, մենք ունենք բոլոր օպտիմալ եթե կամայական ասենք ինչ որ լրիվ ասենք սենս ուտուբյով ալավիկայի ֆունկցիա հիպոթեզ բանը պետք ինչ են ասում դիտամենք թետայեն ասի ասում ինչ իգե ֆիքս մեկ ֆիքս են հա ֆիքս մեկ ֆիքս երկուս եւ այլն կամայական բախտուցա մենք կարող հաշվել ֆիքս են կամայական ամեն դեպքի դերադրեն այս համիջակները կստանան կամայական ընկերտանի ուրեմն բախտուցա կստանան կամայական չկապակցան դի հա իսկ ակսիոմատիկ քանդակ դեստան մեջ ուզույն այդ բանի չորը եթե դուք ունեք ուրեմն բոլոր հնարավոր այդ եկ ուզած վարդ այդ բանի խմցան են կանքրովլություն խմցանները դուք ունեք ամբոշ քանդակ դեստան եվ կարը ծունց տա որ եթե ես ֆորֆակտներ եկ ուզած խմցանները այս հավասան հետույս կգրեմ ճարգոշ դրան ունեն ուրեմն բոլորն ակսիոմատիկ քվանտային դեպքում բոլոր ակսիոմները մեկա իսկ կա ակսիոմների ծորություն եթե ես քվանտային հաշվի որը բավարարում են հավասարումն է իսկ վերջին հավասարումները իժմա սմիորոմ ծիստուց քոնչունը ֆունդամենտալ սմիորոմ ծորերը որ եթե բաթես բավարարում ես դա ու իժմա այս երկետային կորելացիոն ֆունկցիա հավասարազրո եթե x y կարապսին փոքրացնեմ ասենք սա քիչ մստապանա
պատճառականություն է, որ ժամանակային ինտերվալների համար կորելացող ֆունկցիա մեկտեղի 0, եթե չեն կարող լինի իրեն կապված պատճառի հետևանքային կապերը, եթե ինտերվալը Առաջինը,
Ama şimdi sensin var. Ürün form faktörü, ürün... Bir de maddi aslında bazı ikisi ürün içerik form faktörü. Ürün kar, ürün fizik akan bağlı bulunuyor. Şimdi dağışta bir şey var. Kamayakan ders, karaspin, o bilin kararlıyım, elektrik akan ders, kararlıyım. Kamayakan ders, ilkse, ilkse tetane, tetane. Başta kararlıyım da hemen bir işin ekstet bile, alfa mı, alfa ya. Bu da biz bir çatıya kararlığında nasıl? Spin, zviz, bunlar toplam şey. Kafa kaçtığı vurar ki, asimetrik dersler bundan kontenttir. Ama tabii alfa ne kadar fark etken indekstir. Ve dışına kadar mesela objekt de indir. Dese bets vektör. İlakan o mazın kez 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 Theta is, yeah. Who is the chairman of the government? Because this is based on the government. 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 Because this is based Նոթ ֆիլմ օրանը ուրան քրաշեցում։ Սա ստեսում առաջին։ F M N հաստեր ինդեքները։ E G թեթա M թեթա E թեթա G թեթա E հավասարը։ Ապոսելն եմ ոչինչ չեմ Ciklisiti. Tabii rakamlar sıfır. Hatta